Բաբելոնյան աշտարակ, մի համարոտ ասեմ Բաբելոնի մասին, Բաբելոն երկրամաս էր, մի հատ որտեղ ապրում էին ժողովուրդը, որտեղ կոչվում էին նրանք բաբելոնացիներ, ոնց որ Հայաստանում հայեր, Ռուսաստանում ռուսներ եւ այլն։ Այդտենց այդ երկրի մեջ բաբելոնացիներն էին ապրում, բաբելոններ, մեծ բաբելոնի մեջ բաբելոնացիները, ու իրանք որոշեցին մի օր, աստվածաշնչի մեջ ցենսա գրված, որ որոշեցին, որ մի հատ աշտարակ սարքեն, մեծ աշտարակ, ինքան մեծ, որ իր գագաթը հասնի երկինք։ Եվ կարդաց Օֆելյանոր, որ երբ այդ երկինք հասած աշտարակի գլուխը ինքան բարձր լինի, որ երկինքի մեջ, որ իրանք աշխարի որ ծայրում լինեն, այդ գագաթը Բաբելոնի տենան ու հավաքվեն, չծվրվեն աշխարհով մեկ, որ անուն ստանան։ Ցենց է գրված աստվածաշնչի մեջ, քանի որ աստվածաշնչի մեջի գրված ամեն մի տառը իր նշանակությունը ունի, ամեն բառը։ Դրա համար ամեն բառի վրա ես ուզում եմ, որ կանգ առնենք ու հասկանանք, հասկանալի լինի։ Ինչ է սա նշանակը։ Ես օրինակ առաջ, որ նորը հավատեի, այդ պատմությունը ես գիտեի, որ աշտարակ էին կառուցում, որ հասնեին Ասում երկինք, բայց Ասում ոնց կարան հասնեն, այդ ինչ քարերով, այդ ինչ բոյով աշտարակ պետք արներ, որ հասնեին Ասում։ Ո՞վ է պատկերացումից ուժեղ, ես մի հատ հարց ասեմ, ենթադրենք ամեն մի հատ քարը կամ քարպինջը ըլներ մեր երկրագնդի չափ, պատկերացնու եք ինչ հզոր մեծ քար կլիներ, ու այդ երկրագնդի չափ քարերով կառուցվեր այդ աշտարակը, քանա քար կգնար, որ հասնեին երկինք։ Հազար հատ, հազարատ երկրագունդ իրար վրա ասես դնեն, միլիոն հատ, միլիարդ հատ, անթիվ անհամար էլ քարերը լինի, ասում չեն կարա հասնեն։ Ուրեմն տեսեք սրա միտքը որն է, սրա հասկացողությունը, Աստված ինչ էր ուզում ասել, որ մարդ եւ հոգի հասկացողությունը տարբեր է, մենք այսօր մարդիկ չենք, հոգիներ ենք, որտեղ ընդունում ենք հոգուն մեր երկնավոր հորը ու ինքը մեր մեջ է բնակվում։ Պողոս առաքյալը ասում է, ես չեմ, այլ հոգին է, Քրիստոսն է, հիմնունը մենք ենք, ու մենք Ասում հաս, քանի որ ընդունել ենք հոգիներ ենք, իսկ Բաբելոնում չէին ընդունել, նրանք մարմին էին, այսինքն նրանք գրով առաջնորդվող, գրված է, որ պիտի սարքեին, որ լիներ երկինք, բայց երկինքը անվերջ չէ, հոգևոր իմաստով կամ մեր լոգիկայով կամ պրիմիտիվ մեր գիտական, չգիտեմ, բաներով չի համապատասխանում դա, ուրեմն հոգևոր խորհուրդ կա, մարմնավոր մարդիկ, որ գրով էին առաջնորդվում, որ տեսանելիով են առաջնորդվում, այսօր ես տեսա, այս քույրիկը մեղք է գործում, մեղք ես գործում, քեզ պետք է շատ կներեք, դժոխ պետք է այդպես մեղքը, չէ գրքով է, բայց տեսանելի այդ երևույթն է, հոգին ասում է, մի նայա տեսանելի, Դավիթին երբ որ ընտրեցին թագավոր, տեսանելի ինչ տեսան, Դավիթի փոքր հասակին, մանուկ հասակին, Սամվել Մարգարեն տեսավ մի հատ հսկա Դավիթի մեծ աղբորն, ասեց, «Էսա որ կա թագավոր»։ Աստված ասեց, «Չէ, ես տեսանելով չեմ տենում, ես ներսն եմ տենում մարդու, հոգով եմ տեսնում ես»։ Հիմա ես քրոջ կամ եղբոր մեղքը տենալուց հոգևորը ո՞նց ասեմ, ո՞նց է նայեմ, հոգևոր աչքերով, «Վայ, եթե ինքը մեղք գործեց, ուրեմն անուժ էր, ուրեմն ինձ ձևի հասցրին իրան այդ վիճակի, որ ինքը այդ մեղքը գործեց, վայ, ուրեմն ինքը երևի տկար էր, որ գործեց այդ մեղքը, Աստված ներում է, ես էլ եմ ներում»։ Տես հոգևոր աչքերով է նայեմ ինքը, բայց Բաբելոնյան մարդիկ հոգևոր աչքերով չէին նայում, մարմնավոր աչքերով, արեց, վերջ, օրենքը գրված է, քարկոծեն, պետք է քարկոծենք իրան։ Հասկանում եք տարբերությունը հոգևորի ու մարմնավորի, այսինքն Ասու ու մարդու տարբերությունը, Աստված ուրիշ ձևի է մարդուն նայում, իսկ մենք հավատացյալը լինելով, քանի որ Աստված մեր մեջ է, Աստու պես ենք մենք նայում, իսկ մարդը ուրիշ աչքերով է նայում, տեսանելիով է նայում։ Հիմա Բաբելոն մարդիկ էին, Բաբելոնացիները աշտարակ էին սարքում, որ հասնեին երկինք, որ դառնային հոգևոր, եւ Աստված տեսավ, որ ասում մարդ են էլի, որոշել են աշտարակը կսարքեն մինչև ամբերի գագաթը, ենթադրեք, կասեն, ահա հասանք Ասում, էս Աստվածու վերջ, արի խառնեք սրանց լեզու, ու Աստված խառնեց իրանց լեզու, որ իրանց մարդկային հասկացողությունով իրանք չեն կարա հասնեն Աստուն, անհնարին է, պետք է հոգի լինես, պետք է Ասուն քո մեջ ունենաս, որ դու Ասու պես կարենաս դատես, Ասու պես կարենաս հասկանաս, վճռություն, վճռ կայացնես, եղբայրը
մեղքա գործ է, ձերս պրնես հանես այդ մեղքի միջից, ոչ թե ասես մեղք ես գործ է գնա։ Ասում այս ենք տարբեր են, հոգևոր եմ արդար հասկացահություններ։ Դրա համար լեզուները խառնակեց, այսօր եթե ես, մեր եղբայրները կամ քույրերը, այս եկեղեցին ուզում ենք մարմնավոր հիմքի վրա դնենք, կառուցենք, աշտարակ սարքենք մեզի, մի անուն ստանանք, որ եկեղեցի ենք։ Ու սկսենք մեզանից օրենքներ դնել, էսի չի կարելի, էնի չի կարելի, էսի կարելի, բդի սենց անես, բդի սենց, բդի նենց, ու մեծանում շատանում ենք, այսօր եկեղեցի կա երկրի վրա, ես չեմ ուզում դատեմ անունը չեմ էլ ասի, ինչ կազմակերպություն ա, մի քանի անգամ անունով եմ ասել, հանդիմանել են, թե ես դատեմ ուրիշ եկեղեցում, եկեղեցի կա շատ մեծ աշխարի մեջ, շատ մեծ ա, մեծ անուն ունի ու քանակությամբ շատ մեծ է, բայց բոլոր քրիստոնյական եկեղեցիները դատապարտում են եկեղեցում, սխալ են ասեմ, աստվածաշունչ են փոխը մեր եկեղեցի, աստվածաշունչը դնում են միան իրանց ձևով են գրեմ, տասիքը որ իրանց ձեռը տարի, տարերը փոխում են, ուզում են անուն ստանան իրան, եվ աստված լեզուները խառնում ա իրանց, այսինքը, լեզուները խառնելը որն ա, գիտեք ոնց, նորից ինձի առաջ սովորացնում էին, ես որ նոր ահավատ էի, սենց էի հասկանում, որ մեկը ռուսերեն էր խոսում, մեկը անգլերեն, մեկը հայերեն, մեկը թուրքերեն, իրար չէին հասկանում, այդ բաբելոն կառուցողները, որ աստված լեզուները խառնակեց, բայց չէ, հոգևոր իմաստով ես ու Տիգրանը հոգևոր աղբերներ ենք, Արտուրը աղբերներ ենք մենք, ու զրույցի ժամանակ հոգևոր, արեք երկենք նոր սկսենք պաշտանմունքը, է եղբայրն ասում ա, չէ ավելի ճիշտ ա խոսքը խոսանք, նոր փառաբանենք տիրոջն էլի, Արտուր աղբերն ասում ա, այ աղբեր ջան, ոչ տես, արեք աղոտ կանենք, մեր լեզուն չի բռնում իրար, ու նեղանում ենք իրարից ու բաժանվում ենք, այդ աշտարակը չի կառուցվում, որ պետք ա լինենք երկինք, երկինք հասկացողությունը հոգևոր հասկացողությունն ա, մարմնավոր հասկացողությունը չի կարա հասնի հոգևոր հասկացողության, այսինքն մարդը չի կարա հասնի Աստծուն, մարդը մինչև Աստծուն չընդունի իր մեջ չի կարա հասնի Աստծուն, այս բաբելոնի աշտարակի խորհրդապատկերը էսա, դրա համար կիսատ ա մնում, շատ ժամանակ կիսատ ա մնում եկեղեցու մեջ, մեկը մեկի լեզուն չհասկացավ, մեկը մեկի հանդեպ հակառակ եղավ, բաժանվում են իրարից, թողում էթ մենի ուրիշ եկեղեցի, ենի ուրիշ, ես մի հատ բան եմ հիշում, նոր ենք եկել ստե Մոսկվա, եկեղեցի հիմնեցինք, սենց ասած, ահագին մարդիկ էին հավաքել, կինոթի զալ էինք վարձե Մոսկվայում, պաշտանունքներ էինք անում, ահագին մարդիկ էին հավաքված, ու մարդիկ հրավիրում էին մեզ իրանց տուն, բժշկություն անելու, մեկը ինվալիդ էր, մեկը ասենք, ասում էր արեք ասու խոս խոսացեք, ու մեկ էթ մենք, ծառայում էինք, լիք աղբերներ ունեինք, որ բաժանվում էինք մասերի ու ամեն մեկը մի ռայոն էթ մեր քարոզելու, մի խոսքով գնացինք մի ռայոն, մի հատ հիվանդ կալյասկի վրա նստած եղբայրեր, մեր քույրիկներից մեկի, հորոխոր տղեն էր, թե ամուսնու աղբերներ լավ չեմ հիշում, մի խոսքով կալյասկի վրա հրավիրեցին իրանց տուն, որ պետք ա խոսանք ասու խոսքը, ահոտ կանենք, որ դուրս գա ինքը, այդ բժշկվի ավելի ճիշտ է, ինվալիդ կալյասկի վրա նստած տղեն, ջահել տղեր, մեկ էլ ես աղբերներից մեկը սենց արեց, եկեղեցու սյուներից մեկը, ինքերից մեկը սենց ասաց, ասեց, Աստված ինձ ասեց, որ ես ֆորտուշկեն բացեք, լուսանը, մի հատ բացեք, ծմեր էր էլի, ընդա ասին խի, հովիվը, ասեց, ինչի համար ֆորտուշկեն բացեք, Աստված ինձ ասեց, բացեք, որ հեսա դևին այդ կայլասկի վրի նստած տղու, դևին, դևը, որ դուրս գա, ֆորտուշկես փախնի հետ, չմնաստե մտնի հանգարց ուրիշի մեջ, այդ դևը, այդ հովիվը ծիծաղաց, ասեց, էդ ինչ ես ասեմ, տես բան չկա, էսի նեղացավ, նեղացան իրարից, կեսից էնի հելավ գնաց, ոչ ես բանը բուժվավ, ոչ մեկը շինություն ստացավ, լեզուները խառնակվեց, դևը պոզո պոչով ոտու գլխով չիմ այդ մարդու մեջը, որ դիլները մի հատ լուսանդով պահներ, այն մեկներ մի հատ ուրիշ կոպի ձևով ասեց, իրար չհասկացան, լեզուները չհասկանալը գիտեք որնա, ես որ հայերեն խոսամ, ռուսը, մի հատ ռուսը լի կողքից չի հասկանա ինձ, տարբեր ա մեր լեզուները, հիմի ես քրոջ ու ես եղբոր լեզուն տարբեր էր, դևը լինի փախնի, ինչ դևը լինի փախնի ու տարբեր էր, քանդվավ, չկառուցվավ էլի, դրա համար այսօր աստվածաշունչը եթե մենք վերցնենք, ուղիղ գրով ինչ գրված ա կատարենք, մեր լեզուները կխառնվի, ես կասեմ աստված սեր ա, Տիգրանը կասի, որ սեր ա, ոնց կոտորես բա, ջրեղեղով աշխարը կործանեց, եգիպտացիներին ծովի տակը, հին միսինն ես, ոնց, մեր լեզուն չի բռնի իրար, աստվածաշնչի լեզուն գիրը, չի բռնում իրար, դրա համար աստված ասեց, Պողոս առաքյալի բերանով աստված ասեց, որ հոգին ու գիրը իրար հակառակ են,
իսկականից եթե Աստված սիրում է, ո՞նց կգործանի։ Սերը ո՞նց կգործանի։ Սերը շատ-շատ, ես իմ երեխու շատ եմ սիրում, շատ-շատ մի հատ խփեմ, եթե շատ չարություն անի։ Բայց ես իրա ցավը, վադը չեմ ուզի։ Ես ճանկես կտամ իր համար, հասկանում եք։ Սերը ուրիշի համար ճանկը տալիս է, իսկ գիրը սպանում է։ Աստված եւ մարդը, գիրը եւ հոգին իրար հակառակ են, իրար դեմ են։ Դրա համար եթե մեր լեզուն չխառնվի իրար, ես չասեմ, որ աստվածաշնչի մեջ լիքը տեղեր կա, մի տեղ չի, շատ տեղեր կա, որ իրար հակասում են, իրար հակասում են։ Մի տեղ գրված է Աստված Դավիթին գրգռեց, որ մարդը համար անի, մի տեղ է Սատանեն Դավիթի սիրտը գրգռեց, որ մարդը համար անի։ Չես հասկանում, այնտեղ Սատանեն նույն պատմությունը Պողոս առաքյալի իր հարցը գործկառակելուի մեջ, ով կարդացել է, կհասկանա, պատմում է, թե Էմաուսի ճանապարհի վրա, որ եթում էի հավատացյալների են հալածելու, պատմում է մի տեղ։ Ու ասում է, երկնքից մի հատ ձեն լսա, ձենը լսում էինք, բայց չէինք տենում ինչա կատարվա։ Հետո եթում է հասնում է արքայի մոտ, այդ նույն պատմությունը պատմում է, այդ նույն պատմությունը ասում է, երկնքի ձենը չէինք լսում, տենում էինք ինչ կատարվեց։ Հակառակն է պատմում, Պողոս առաքյալը այդ նույն դեպքը, ընդեղ ուրիշ ձևի է պատմում, ընդեղ ուրիշ ձևի, կարդում ես, սուրբ գիրքը ո՞նց էս կլինի։ Շշկրվել է գրելուց, թե սուտ ասել, թե հնարեր է չի հիշեն, թե ինչ ասել, չէ, դա իրականություն է։ Աստվածաշնչյան հոգևոր լեզուն երկուսն էլ հասկանում է ինչ ասեց, բայց գիրը հակասում է իրան, հակասում է գիրը, չեն կարա մենք գրով ասում պաշտենք։ Ես առնվազն պետք է ունեմ կույր, որ գրով ինձի պաշտել տան Աստված, ով ինչ ասի ասեմ, հա, ամեն չհասկանալով, դա կլինի գիրը, բայց որ դու հասկանում ես քո մեջ, Աստված արդեն քո մեջ է, արդեն ես սերը քո մեջ է, հիմա դատի քանի հատ երեխա ես ունեցել, մեծացրել, 5 հատ երեխուդ, քեզ ով ասե, որ դի սիրես, հագցրես, կերակրես, լացալնեմ, ցուրդա բերտունը շոր հագցրա, ով է քեզի սովորացրել դրանք։ Ես եմ ասել։ Քո միջի սերը հանդեպ երեխու, սերն ասովոր ասեք քեզի, ոչ մեկ քեզի չի ասել, վայ, երեխե ծովածապ դի հաստաս, քո սերն ասի, հասկանում ես, դու լաց ես էլ երեխու հետ, երբ որ ընկերա մի երեխայ անգած կլնի, ոնց էլ լինի փոքր ժամանակ, քո միջի սերն անը, դիմի մեր մեջ եթե Աստված չլնի, մարդկային սերը լինի, կսպանի, կսպանի, ես էլ ասեմ ավարտեմ, Մովաբ բնագրով թարգմանվում է, Մովաբ Իսրայելի թշնամիներ, նախ ասեմ, Մովաբ բնագրով թարգմանվում է գիտության հայր, մարմնավոր գիտության հայր։ Մովաբի ժողովուրդը իրանց երեխեքին վառում էին, ասում պաշտարմունք էին անում, սպանում էին։ Իրանց երեխեքին վառում էին կրակի Աստվածին, Քամոսին, որը թարգմանվում է կրակի Աստված։ Վառում էին իրանց երեխեքին։ Իսկ մեր երեխեքին Քրիստոսը մեր երեխեքի համար կյանք տվեց, նույն Քրիստոսը իմ մեջ է, ես իմ կյանքը ես միտամ երեխեքի համար, փրկելու համար։ Բայց մարմնավոր գիտությունը Մովաբա կոչվում, վառում էր իրանց երեխեքին, երեխա չէ, ուզում ես էլ իմ աչքի դեմում մի անձնավորություն, իր երեխուն Ամերիկայից եկել էր երեխեն, Մելանի հետ մենք իրանց տունն էին, ասեց, դու պիտի հավատաս Եհովային, ես երեխեն, պապա ջան, ասեց, ախր Հիսուսն էլ է Եհովայի տղեն է, էլի ես Հիսուս հետ ընկերություն եմ անում, ինքան եմ սիրում իրան, որ ինչ հոգս ունենում եմ, կիսվում եմ, որ ոչ մեկի հետ, իմ ամուսնու հետ միջև անգամ չեմ կիսում, Հիսուսին եմ աղոտ կանում, էլի իր հետ եմ կիսում, ոչ մի Հիսուս, ինչ Հիսուս, Եհովան է, եթե չես ընդունում, դու իմ երեխեն չես էլ, ես աղջիկը լաց է լավ, ասեց, ախր պապ ջան, ես քո երեխեն եմ, Եհովայի համար երեխա չկա, բան չկա, ես հենց շոկի մեջ էի, ես Մովաբ եկավ իմ աչքի առաջը, գիտության հայրը, որ իր երեխուն վառում է, յանի թե Եհովային պաշտպանում կանեմ, իր երեխուն սենց լացացրեց, անպատվեց, թե Եհովայի համար երեխա չկա, ուրեմն դու իմ երեխեն չես, եթե չես ընդունում իրան։ Այս է Մովաբը, մարմնավոր գիտությունը էս է, ես այսքանը որ ասում եմ, չէ, Եհովայի վկաների համար աղոտք եմ անում, ծննդկանի, Պողոս առաքյալի լեզով ասած, ծննդկանի ցավ պետք է քաշեմ Եհովայի վկաների համար, իրանց սխալի համար, որ ուղվեն, ես շատ եմ իրանց հետ զրույց անում, ոչ թե զրույց եմ անում, դատապարտում եմ իրանց, այլ զրույց եմ անում ես իրանց հետ, որ հասկանան, դարձի գա, սեր ընդունեն, ոչ թե գիրը, որ կոտորում ու սպանում է սաղին, մենք ենք, մնացածը չկա, չէ կլնելու, սա աստվածային սեր չի,
Եվ այս օրինակները, որ ասում ենք, ասենք, այս օրինակները շինության համար եմ ասում, դեպի ես խարվեցի, որ անուն տվեցի Եհովայի վկայի, ուղղակի մեր շինության համար, որ մենք այդպես չենք կոնել։ Երբ որ տես կլնենք, մենք հասկանանք, որ մի միջի մոբապն է խոսում, մարմնավոր գիտությունն է խոսում։ Հիսուսին աղոտ կանեմ, Հիսուսը որ հաղթի այդ մարմնավոր գիտությանը, լրրենի, արդեն սիրով ես վարվեմ մարդկանց համար, դիմացիների համար։